Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը որոշեց. Առաջին. Կոտակային կենսաթոշակների մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի 5-րդ հոդվածի առաջին մասի, 7-րդ հոդվածի առաջին և 11-րդ մասերի, նրանց հետ համակարգային առումով փոխկապակցված 13-րդ հոդվածի 2-րդ մասի դրույթները, այն մասով, որով չեն ապահովում յուրաքանչյուր անձիայեցողությամբ իր սեփականությունն անդիսացող աշխատավարձի տիրապոտման, օգտագործման և տնօրինման իրավունքը և հանգեցնում են մարդու կամ արտահայտությունից անկախ նրա սեփականության իրավունքի սահմանափակման, ճանաչել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 8-րդ հոդվածի առաջին մասի 31 և 43 հոդվածների պանջներին հակասող և անհավեր։ Երկրորդ, իրավունքի գերակայության և իրավական որոշակության սկզբունքների պահանջներին համարժեք, իրավունքների պաշտպանության կոնկրետ երաշխիքներ չամրագրելու և տվյալ իրավահարաբերություններում գործադիր իշխանության հայեցողության սահմանները չհեստակեցնելու հանգամանքից ելնելով, կոտակային կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 45-րդ հոդվածի առաջին մասը ճանաչել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության առաջին հոդվածի 3-րդ հոդվածի 2-րդ մասի և 85-րդ հոդվածի առաջին կետի պահանջներին հակասող և անհավեր։ 3-րդ. Վեճի առարկա հոդվածների հետ համակարգային առումով փոխկապակցված կոտակային կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 2-րդ հոդվածի առաջին մասի 6-րդ կետի, որի տնօրինման կարգն ու պայմանները սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը դրույթը և 44-րդ հոդվածի առաջին մասը ճանաչել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 83-րդ հոդվածի առաջին կետի պահանջներին հակասող և անհավեր։ 4-րդ. Վեճի առարկա հոդվածների հետ համակարգային առումով փոխկապակցված կոտակային կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 41-րդ հոդվածի 4-րդ մասի ռիսկերի կառավարման համակարգի ներկայացվող պահանջները սահմանում են Կենտրոնական բանկի նորմատիվ իրավական ակտերով դրույթը ճանաչել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 83-րդ հոդվածի առաջին կետի պահանջներին հակասող և անհավեր։ 5-րդ. Վեճի առարկա հոդվածների հետ համակարգային առումով փոխկապակցված կոտակային կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 76-րդ հոդվածի 2-րդ մասի գույքի արգելանքի միջոցով վարչական ակտի հիման վրա սեփականության իրավունքը սահմանափակող դրույթը գույքի տնօրինման, տիրապետման կամ օգտագործման սահմանափակման միջոցով ճանաչել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 8-րդ հոդվածի առաջին մասի 31 և 43-րդ հոդվածների պահանջներին հակասող և անհավեր, հաշվի առնելով նաև, որ տվյալ դրույթին առնչվող իրավահարաբերությունները չեն վերաբերում քննության առարկա օրենքի իմաստով պարտադիր կուտակային վճար կատարողի հարկային գործակալի անմիջական հարկային պարտավորությունների կատարմանը։ 6-րդ. Կոտակային կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 7-րդ հոդվածի 2-ից 10 մասերի 8, 37, 38, 45-րդ հոդվածների 45-րդ հոդվածի 2-րդ մասի և 86-րդ հոդվածի վեճի առարկա դրույթները համապատասխանում են Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը սույն որոշման մեջ Սահմանադրական դատարանի արտահայտած իրավական դիրքորոշումների շրջանակներում այն սահմանադրային իրավական բովանդակությամբ համաձայն, որի դրանցում նախատեսված իրավակարգավորումները չեն կարող հիմքում ունենալ, մեկնաբանվել և կիրառվել մարդկանց հայեցողությունից անկախ նրանց սեփականության իրավունքի սահմանափակում ենթադրող իրավակարգավորման համատեքստում, իսկ կենսաթոշակային ֆոնդի կառավարիչների իրավունքները պետք է իրացվեն միայն համարժեք պարտավորություններով հավասարակշռման սկզբունքին համապատասխան։ 7-րդ. Հաշվի առնելով, որ կոտակային կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, մասնավորապես սույն որոշման եզրափակիչ մասի առաջին 5 հետերով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության հակասող ճանաչված իրավադրույթները համակարգային առումով փոխկապակցված են Հայաստանի Հանրապետության շուրջ 50 օրենքներով և 8 տասնյակից ավելի այլ նորմատիվ իրավական ակտերով նախատեսված իրավակարգավորումների հետ, որոնց շատ դրույթներ սույն որոշման հիման վրա օրենքով սահմանված կարգով ենթակա են վերանայման, ինչպես նաև նկատի ունենալով օրենքի պահանջը համակարգային առումով իրավական անվտանգությունը չխաթարելու վերաբերյալ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 102-րդ հոդվածի 3-րդ մասի և Սահմանադրական դատարանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 68-րդ հոդվածի 15-րդ մասի հիման վրա սույն որոշմամբ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության հակասող ճանաչված իրավանորմերի ուժը կորցնելու վերջնաժամկետ սահմանել 2014 թվականի սեպտեմբերի 30-ը, հնարավորություն տալով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին և Հայաստանի Հանրապետության կառավարությանը
իրենց իրավության շրջանակներում կուտակային կենսաթոշակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի և դրա հետ համակարգային առումով փոխկապակցված այլ օրենքների ու նորմատիվ իրավական ակտերի իրավակարգավորումները համապատասխանեցնելու սույն որոշման պահանջներին։ Սույն որոշման պահանջներից բխող նոր իրավակարգավորումներից ելնելով և հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 42-րդ հոդվածի 4-րդ մասի պահանջները, վերահաշվարկի են ենթակա մինչ այդ կատարված կուտակային բոլոր վճարները։ Որդի դատակնությունը ավարտվեց, շնորհակալություն, տեսություն։ Ինձ անպայման ես